գլուխը ասեմ շատ բարձր։ Ես որպես գումար թագերամանկար չէ, սպասում եմ որ գտնվի ձեր բարձր, բայց չէի սպասում որ այդ աստիճանին բարձր է։ Պատկերացրեք մենք գնում ենք որ զինվորները կողքին մի փորձ, չգիտեմ, մի խրատ տանք, մի փորձ, փորձի փոխանակում անենք, չգիտեմ, տեղեկին դուխ տանք, հակառակ իրանք են ինձ դուխ տալ, ասում են կամանդիր, ոչ մի գումար թագերամանկար, ոչ մի խնդիր չկա։ Հիմա կայունա կարակոսներ կան, թե հակառակորդի կոմիսն է մեր կողքի կոմիս, ու պարզ արդեն բոլորս լավ գիտենք, որ ինդիմաց են արդեն կրակում են մեր խաղաղ բնակչության վրա, որի համար պատասխան, իրանք լիարժեք պատասխանը ստանում են, մենք էլ, ես իմ հնարավորությամբ իրա զինված ուժերի իրա չգիտեմ ստորաբաժանումների վրա ու շատ դիպուկ, շատ լավ դիպուկ կարակոսներ լինի մեր կոմից։ Միանշանակ այսօրն ստեղանելու, ինչեւ որ ուզենալու են ստեղանել, միանշանակ 10 հեռապատիկ, 10 պատիկ հետ իրա ստեղանել։ Հաղթելու ենք։ Միանշանակ։ Հաղթելու ենք։Ժողովուրդ ջան, ես ձեր ցավի ցավը տանեմ, ցավին էսա ջախեն տալու, ամեն ինչը լավա լինելու, հեսա գալու ենք տուն հասնել, բան չի մնացի, արխայինել եք։ Եվրոպոս մեծ հաղթողջի լինելով, եկուզ եմ Թուրքիանան մեր հետ կապվել, համավարջան են պատրաստ են հակառակորդին հետաստան տալու։ Եկանք մեր ախպերների կողքին, մեր սուր բարքը կատարինք, մեր հողը մեր կարիքում է, Մոթելանը մեր հողի կարիքը, լյոնի, մեր պիտի պաշտպանինք ու վերջնական հաղթական խաղաղության մեր քո ապրին։ Հաղթելու ենք, հաղթելու ենք։ Լավ ենք, պատրաստ ենք, մեր ձերքինը, մեր ձերքին մնալու է, ու հաստատ ինքում շնորհ որձի մեր… Ուրա, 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 ուրա,